Այս դժգոհություններից, որոնք նախորդող տարիներին եղել են, ջուր չկա, այգիները չեն ջրվում, ցանկատարածությունները ջրելու հնարավորություն չունեն։ Այսպիսի պատմություններ այս տարվա ընթացքում կրկնվելու ինչ հավանականություն կա այս Գիտեք, նախկինի հետ կապված ինչ իրավիճակ ունենք։ Ես երկու թիվ հնչեցնեմ, դուք նայեք։ Ես համեմատում եմ 6 ամիս առաջ, անցյալ տարվա 6 ամիսը եւ այս տարվա 6 ամիսը։ Նախկինում այս ժամանակահատվածի համար մենք ջուր ենք հասցրել հողագործներին 218 միլիոն խորանարդ այս ընթացքում։ 18 թվին, 19 թվին այդ թիվը եղել է 30 միլիոն խորանարդով պակաս։ Ասում են մենք ավելի քիչ ջուր ենք հասցրել ազգաբնակչությանը եւ լինենք անկեղծ, եղել են դեպքեր դժգոհությունների շատ կետային տեղերում, որը ավելի շատ կապված եղել տեխնիկական խնդիրների հետ, այլ ոչ թե ջրի պակասի հետ, ասենք այդ կարար վթար լիներ, կարար ինչ-որ, ասենք ունենք մեծ վթար, բյուրականի հատվածում ակվեդուկի վթարեր, այդ հատվածում ինչ-որ ընդհատվեց, բայց դա շատ արագ մեր ջրար բաժնետիրական ընկերությունը իհարկե արձագանքում է, վերանորոգում են։ Եվ դրա համար դա բավականին լուրջ թիվ է, 30 միլիոն խորանարդ, համեմատած անցյալ տարվա հետ մենք քիչ ջուր ենք տվել, և դրա դիմաց ունեցել ենք քիչ դժգոհություն։ Ես դա կարամ համարեմ, որ ինչ-որտեղ կարելի ասել շատ չնչին, բայց ձեռքբերում չասեմ։ Գիտեք ոնց, մեր հիմնական խնդիրը, որ ստացվում է վթարների հետ կապված, հին պոմպակայաններն են, Մղջանի, Ռանչպարի և Ակնալիճի պոմպակայաններն են, որոնք, եթե կա մի հատված, որտեղ պոմպերը վերանորոգվել են 1001-ի ծրագրով, դեռ աշխատում են, բայց ունենք պոմպեր, որոնք մնացել են նախկին տարիներից և շատ հաճախ վնասվում են, և իհարկե խողովակաշարերը, որոնք նույնպես հաճախ վթարվում են, օրինակ այսօր պետք է, հիմա ես սպասում եմ, որ զեկուցեն ինձ ակնալճի հատվածում խողովակաշարերը, ինչումային վթարվել է, շատ բարդ սարի լանջինա, և հիմա տղաները աշխատում են, ինչ որովա վերջ պետք է վերանորոգեն, հասցնեն, որտեղ այդ կարգի խնդիրներ ունենում ենք և ջրանջատումներ այդ պատճառով լինում ապտը։ Չէ, ընդհանուր առմամբ ջրաքանակի հետ կապված այս տարի իրոք խնդիր չկա, եթե թվերին անդրադառնանք ջրամբարների լցվածության, որոգման ժամանակահատվածը սկսելու պես, երբ որ նոր սկսեցինք, ընդհանուր առմամբ համեմատելով անցյալ տարվա ջրամբարների լցվածությունը, մենք 100 միլիոն խորանարդ այդ կարգի ավել ջուր էինք ամբարել, ավել ջուր ստացվել էր ամբարել, և դե բնական է, հիմա արդեն մենք սպառում ենք այդ ջուրը, ես երկու օրա մենք այդ 40 միլիոն լրացուցիչ ջուր միևնույնն է ունենք ավել ամբարած անցյալ տարվա համեմատ այս օրվա հետ։ Գիտեք ոնց, անցյալ տարի մեր մոտ այս օրվա դրությամբ եղել է մեր թվերը, սպասի, ես տենց նիմարկեմ, ես հետո կդզեք։ Չէ, գիտեք ոնց, ասենք մենք են հիմնական մեր ջրամբարները, 12 ջրամբարները, Նախուրյան, Արփի, Մանթաշ ու տենց, գալիս ենք մինչև Կեցչուտ, 18 թվի այս օրվա դրությամբ մենք ունեցել ենք ամբողջ լցվածությունը եղել է 651 միլիոն խորանարդ։ Այսօր, այս տարի այս օրվադրությամբ ունենք 692 միլիոն։ Անցյալ տարվա համեմատ 41 միլիոն մոտ ավել ջուրա ամբարվել ջրամբարներում, դա հիմնականում մեր մոտ Արփիլիճն է ստացվել, մենք Մարմարիկի ջրամբարն ենք մեզ հաջողվել ամբողջությամբ լցնել, Ապարանը թիվը նույնպես վատ չի ազատը, մի խոսքով։ Իսկ հնարավորություն տալիս է ասելու, որ գոնե ջրի մասով որևէ խնդիր չեն ունենա։ Ջրաքանակի առումով այո,
Այո, մենք ունի որքան բոլոր շահում կլինի, որքան շուտ կլինի։ Գիտեք, հաճախականությամբ կցանկանան ջրել այգիները։ Չէ, դա հաճախականությունը պետք է համապատասխանի իրա նորմաներին, իրա մշակաբույսին, իրա հողի կատեգորիային։ Անհրաժեշտ շատ շոգ եղանակին մենք հուսով ենք, որ պետք է կարողանանք ապահովենք, որովհետև այո, ջրաքանակը մեր բոլոր հաշվարկներով պետք է բավարարի, պետք է բավարարի։ Խնդիրների մասին խոսեցիք, դրանք վերացնելու ուղղությամբ չի արվում, եւ արդյոք 1 տարվա ժամանակահատվածում կամ այդ ողորմածելու հնարավոր է ունենալ։ Եթե նկատի ունեք տեխնիկական խնդիրները, դրանք ջրի կարծես թե չունեն։ Մեր դա մեր ընթացիկ շահագործման օրվա խնդիրներն է, որոնք հաճախակի լինում են, իհարկե։ Եվ մեր դիրքորոշումը հետևյալն է, արագ արձագանքել, վերանորոգել և այդ ջրանջատումը հնարավորինս կարճ տևի, բայց ոչ ոք ապահովագրված չի այդ վթարներից և ունենալով որոշակի հատվածներում հին համակարգ, երկար տարիներ չվերանորոգված մղման գծեր, խողովակաշարեր, իհարկե մենք ունենում ենք այդ խնդիրները։ Ինչ եմ ասում, որովհետեւ հաճախ մենք լսում ենք, որ 80% ջրի միայն այդ համակարգի նույնները պատճառով կորչում է։ Գիտեք, ես կորուստների հետ կապված մենք հիմա աշխատում ենք, մենք ստեղծել ենք հատուկ միջգերատեսչական թիմ, մանավանդ Սևանի ջրի հետ կապված, որպեսզի հստակեցնենք իրոք ինչքան է այդ հատվածի կորուստները, թիվը կունենանք և հասկանանք ինչա այդ հատվածն ավելի իհարկե մեզ կարևոր։ Չէ, չէ, այդքան բարձր չի լինի, դա անհետեթություն է։ Այդ կարգի տոկոս կարող է ինչ-որ կետային տեղերում լինի, ասեմ, երբ որ ունենք այդ հողային հունով առուներ և այդ առուների երկարությունը նախատեսված չի այդ մշակաբույսի համար, նախատեսված չի այդ տարածաշրջանի հողի տեսքի համար, հողի որակի համար, այդտեղ իհարկե կարող է շատ, այսպես թեորապես հասնի մինչև այդ կարգի բարձր թվի, բայց դա արդեն նույնպես դա աշխատանքա, ազգաբնակության հետ աշխատելա պետք, այդ, գիտեք ոնց, ոնց որ դա արդեն ստացումա իրենց հողակտորնա, իրենց ապրուստի միջոցնա և իրանք պետք այդ տեխնիկական հարցերը իրանք հոգան իրանց համար ենթադրելով, որ այո, մի քիչ ավել աշխատեն, մի քիչ ավել քրտինք թափեն, իր հողակտորում այդ առուները ավելի ճիշտ կազմակերպեն, իհարկե կունենան ավելի արդյունավետ ողորմման այդ գործընթաց։ Նկատի ունենք Հայաստանում, ժամկետով դժվար ասել, ընթացիկ ծրագրեր ունենք, վարկային ծրագրեր ունենք, որոնք հենց հիմա էլ ընթանում են, աշխատում են, ունենք ջրանցների վերանորոգում, առանձին հատվածներ, ամենաբարդ վթարային հատվածներ, մինչև իհարկե հիմա մի ժամանակահատված, որտեղ արդեն ջուր ենք մատակարում, հնարավոր չի, բայց հենց ողորմումը վերջացավ, նորից կվերս կսկսվեն այնտեղերում, որտեղ աշխատում են, այդպես միանշանակ դժվար է ասել։ Այո, մեծ գումարը և հենց այդպես գնահատել իրան շատ դժվար է, առանձին հատվածներ կան գնահատած, ինքը կարա շատ լուրջ թվեր լինի և պետք է մենք, չգիտեմ, անընդհատ չփորձենք այդ գումարները վարկային միջոցներով հայթայթել, միգուցե մենք սկսել ենք այդ ուղղությամբ աշխատել, ունենանք այդ մասնավոր պետական համագործակցության հնարավորությունը և նույն մեր ջրամբարաշինության ծրագիրը, որ կա մեր առջև դրված խնդիր, մենք տարբերակներ ենք մշակում նույնպես, որ լինի այդ համագործակցության շրջանակներում փոքր և միջին ջրամբարաշինության ծրագիրը
իրականացնելու հնարավորություն։ Տեսնենք ոնց կստացվի։ Սևանանը ճիշտ է վերադառնալով օրենքով դատարված չափարարելու նրան։ Այո, մենք ինչպես թեմպես վերցնենք։ Հավելյալ ճարտարապետություն հանրապետ։ Գիտեք, ճախման ֆոնի։ Ճախման ֆոնի հետ կապված ես ձեռնպահ կմնամ մեկնաբանեմ, դա ավելի շատ բնապահպանների դիրքորոշումն է, կան տարբեր կարծիքներ ճախման հետ կապված, իսկ այն ջրաքանակը, որը օրենքով, Ստևան Ալեճի օրենքով թույլատրելի է 170 միլիոն ոռոգման սեզոնի համար, այո, կարողությունը մեզ թույլատրել այդ քանակը, նույն այս 6 ամսվա կտրվածքով, երբ որ մենք համատում ենք անցյալ տարին և այս տարին, մենք պաստորեն 14 միլիոն խորանարդ քիչ ենք վերցրել Սևանից, եթե համատենք այդ թվերը, իհարկե դա համբորոքման սեզոնը ուր սկսվեց եղանակային առումով, ունեցել ենք որոշ օրեր եղանակը ավելի բարենպաստ էր, անձրևային էր, մենք նվազեցրել ենք ջերառը Ստևան Ալեճից, և մենք ունենք իհարկե շատ լուրջ խնդիր, դա կլինի, այսպես ասած, թիրախ մեր համար, նույնիսկ փորձենք այդ 170 միլիոնին չհասնենք, տեսնենք, ավելի քիչ վերցնենք, ամենայն դեպս նախադրյալը կա, իհարկե, եթե մի քիչ էլ եղանակը մեր կողմից լինի, չեմ ասի թիվ, չեմ հնչեցնի, բայց պետքա ձգտենք դրան։ Իսկ ավել վերցնելու համար, լինելու համար։ Ավել, այսպես թե այնպես, մեզ հստակ մենք ունենք առաջադրանք ավել չվերցնել։ Այսինքն դա չքննարկվում։ Դա մենք, այո, փորձում ենք չքննարկել և այդ թեմային չանդրադառնանք, որովհետև ունենք մի հատված կա, որ միայն Սևանի ջրով աստացում ոռոգել, պետքա փորձենք ինչ-որ ձևի… Արի հատված է, ես ուզում ճշտել, 3% են ասում համայն հարանդյան դաշտի, չէ, այդպես չի, Սևանի ջուրը ինքը, երբ որ ընտեղից դուրս է գալիս, ինքը Հրազդանի աղբարա ջրամբարն է լցվում, այնտեղ ունենք հստակ նիշ, որից ցածր չպետք է իջնի, մենք միաժամանակ Սևանից ջուր վերցնելով համ այդ կարգավորումներն ենք իրականացնում, Երևանյան լճում ունենք նիշ, որից ցածր չպետք է իջնենք, և իհարկե արդեն շարունակվում է։